սովորում։ Երբ երեխաները խաղում են։ Երբ երեխաները խաղալուց հետո հավաքում են խաղալիքները։ Երբ երեխաները ամուսնանում են։ Երբ երեխաները երեխա են ունենում։ Ծնողները ժպտում են, երբ երեխաները առողջ են։ Պարգևենք քաղցկեղ ունեցող երեխաներին առողջություն, իսկ նրանց ծնողներին ժպիտներ։ Դա կարող է անել ձեզանից յուրաքանչյուրը։ Նվիրատվություն կատարելու հղումը ստանալու համար 5009 կարճ հեռախոսահամարին ուղարկեք ռադիո բառը։ Հաղորդագրությունն անվճար է։ Radio of Smile. Ժպիտների ռադիո մարաթոն։ Մանրամասները cityofsmile.org կայքում։ Եվ այսպես մենք շարունակում ենք մեր ռադիոյի օրը, եւ միևնույն ժամանակ ռադիոյի օրը դարձել է Radio of Smile. Ես հյուր ունեմ աշխարհում ամենալավ հյուրերից մեկը, որովհետեւ նրանք եկել են մանկական աշխարհից, եւ մանկական աշխարհը իմ պատկերացմամբ այսօր ամբողջ օրը դա եմ մտածել. Առանց այդ էլ էս կյանքը, որ Լևոն ջան քեզ եմ պատմում, որ մեծանում ենք, այնքան շատ պրոբլեմներով է լցվում։ Մենք միայն մի ժամանակահատված ունենք այդ մանկությունն է, որ պիտի լինենք աշխարհի ամենաերջանիկները, եւ ես շատ ուրախ եմ, որ դու այսօր քո լայն ժպիտով եկար այստեղ, քո ուժեղ տղամարդկային մուտք ունեցար ռադիոյի եթեր, ու հիմա մենք զրուցելու ենք, ամբողջ աշխարհը լսելու է, որ վախենալու ոչինչ չկա, երբ որ քո կողքին ծնողներդ են, երբ որ քո կողքին հոգատար բժիշկներ են, մարդիկ ով քո մասին մտածում են, եւ դու կարող ես հաղթել։ Ես ես ներկայացնում եմ, նախ հիշեցնեմ, որ մեր այսօրվա ողջ նախագիծը իրականացնում ենք City of Smile բարեգործական կազմակերպության հետ, եւ ներկայացնում ենք Բուժված Շահարուի մայրիկին, Սիրանուշ Սարգսյանին։ Բարև ձեզ, Սիրանուշ, ուրախ է այս հանդիպումը։ Ես պատկերացնում եմ, թե ինչերի միջով եք դուք անցել, եւ այսօր մենք ունենք այսպիսի էմոցիաներ ապրելու հնարավորություն, ձեզ տեսնելու ժպիտով, ձեզ տեսնելով ուժեղ։ Շնորհակալություն, որ եկել եք։ Տասնապատիկ անգամ ասել են, երևի հազար անգամ ձեզ, որ դուք հիմա օգնում եք ուրիշ մարդկանց։ Ցավոք սրտի խնդիր է, գալիս է, թակում է մարդկանց դուրը, լրիվ անսպասելի։ Մեր զրույցները հիմնական նպատակը այսօր իհարկե գումար հանգանակելն է, բայց մենք ուզում ենք, որ մարդիկ հասկանան, որ ելք կա, դատավճիր չէ, կա հավատ, կա պայքարելու ցանկություն եւ կա հաղթանակ։ Ձեր դեպքը եղավ շատ սարսռեցնող պատմությունը, հենց ծննդյան տարեդարձի օրը Լևոնի բացահայտվեց նրա հիվանդությունը։ Ծննդյան օրը միանգամից բացահայտվեց, իմացանք արդեն դիագնոզը, եւ հենց այդ օրվանից սկսվեց բուժումը։ Այսինքն ծննդյան օրը վատեր զգացել փոքրիկ իրեն, թե արդենից զգում էր, ուղղակի հենց այդ օրը բացահայտվեց, որ իր մոտ սուր լեյկոզա։ Այդ օրվանից սկսել ենք արդեն բուժումը մուրացանում, հետո շարունակել ենք արունաբանականում, իսկ հիմա շատ լավ ենք, առողջ, ուրախ։ Իմիջալոց, հետա քրքիր է, որ Պուճուրը ասում է արունաբանականում, այնպես ասես իր մանկապարտեզի անունը ասի, այսինքն ստանալ այնպիսի վերաբերմունք, որ դու, որ արունաբանականին այդպես հարազատաբար վերաբերվես, դա կարծում եմ բժիշկների եւ բոլոր այն մարդկանց հոգատարության արդյունքում է, որ ստացվել է։ Սիրելի ռադիոսողներ, հենց այս պահին 5009 կարճ համարին ուղարկելով հաղորդագրություն ստանում եք ակտիվ հղումը, հանգանակություն անում ցանկացած գումարի չափով, որովհետեւ միջոցներ պետք են, բացի բարի կամքից, բարի սրտից, միջոցներ պետք են, որովհետեւ թանկարժեք բուժումը շատ հաճախ իրական կանացվում, եւ երեխաներին պետք է ոտքի կանգնեցնենք։ Լևոն, դե հենա մատինս պատմի բժիշկներից, ում հետ էիր ընկերություն անում։ Տամին Սիմոնիչի։ Ահա։ Էրիկի։ Էրիկի ընկերնա։ Էրիկ ընկերը դա։ Լևոն, հելեսի, մենք որ մեծերով էլ մի քիչ հիվանդանում ենք, սկսում ենք վախենալ, ասում ենք, «Ոայ, սկսում ենք նվնվալ, ինքան անդուր ենք, նայում ես ծիծաղդ գալիս է»։ Բայց դու ոնց որ տեսնում եմ ուժեղ ես եղել, մաման էլ պատմեց, որ դու ոչ մի վարքյան չես նվնված առանձնապես։ Ինչ խորդ կտաս մեզ մեծերին, երբ որ հիվանդանում ենք։ Կբուժեմ։ Կբուժեմ բժիշկները։ Այո։ Դրա համար պետք է խելոք խմենք դեղերը, լսենք նրանց ասացները, չէ՞։ Այո։ Ա դու ի՞նչ երազանք ունես։ Երազանք ունեմ, որ դառնամ ֆուտբոլիստ։ Սկսել ես խաղալ արդեն, գիտես ինչ որ չափով։ Հա։ Ա ոնց է ստացվում։ Լավ։
Իսկ ում է սիրում ֆուտբոլիստներից? Իզայն. Ում? Իզայն. Իզայն, ո՞й տես, ես չգիտեի այդպեսի առնումակին, բայց դու ասի Ռոնալդոյի պես եմ ուզում հարստանամ։ Իզայն սիրում ես, բայց Ռոնալդոյի պես ուզում ես հարստանաս, ճիշտ է։ Շատ լավ, ես ուզում եմ շարունակենք զրույցը մայրիկի հետ։ Ինչ եղավ ախտորոշումից հետո, մուրացանում սկսեցիք բուժումները, մի փոքր կիսվեք էմոցիոնալ առումով, ոնց է կարելի հավաքել ուժերը։ Մայրը առաջին ցնցվողն է, բայց առաջին ուժի ագրեգատը, որ պետք է երեխային, այսինքն մարդկոց, որը միացավ, դու հասկացար, որ քո մի մասնիկը քո օգնության կարիք ունի։ Այո, իհարկե, այդ պահին միանգամից ամեն ինչ դնում ես մի կողմ և մտածում ես քո բալիկի առողջության ու ապակինման մասին։ Միայն այդ միտքը աղոթքով, հավատքով և աստծո և բժիշկների օգնությամբ ձեզ էմոցիոնալ պահել, դժվար պահել։ Իմ ամուսինը, ամեն առաջինը, որ իմ կողքին եղել է, իմ ամուսինն է եղել, ընտանիքով, հետո արդեն բոլոր բարեկամներով, հույս հավատով, բժիշկներով, անցել ենք այդ դժվար ճանապարհ ու փառք Աստծո հիմա առողջ ենք։ 2018-ին եկավ փորձությունը մեծ, մեկ տարի տևեց պայքարը, որ օրներ երկրորդ ծննդյան օրը բալիկի, այդպես համարենք, երբ որ դուք ստացաք հաստատող ախտորոշում, որ մենք հաղթել ենք հիվանդությանը։ Դա դեկտեմբերի 23-ն էր, երևի 23-24 օրը վերջի ճառագայթումը ստացել ենք ու ամեն ինչ նորմալ անալիզների պատասխանը եկել է, որ սուլեկոզը նահանջել է ու մենք առողջ ենք ամբողջությամբ։ Դե որ, դու պատկերացրու, դու հիմա կարող ես շատ լիարժեք պահանջել մամայից և պապայից և բոլորիցս երկու ծննդյան տարեդարձ։ Հասկանում ես մի հատ քո ծննդյան օրը երբ է։ Երբ է։ Իրար մոտ են, մի հատ դեկտեմբերին կանենք, կփորձենք ոնց է ստացվում, ինչ որ բան, որ դուրդ չգա, հունվարին էլի կանենք։ Պատկերացրեք երկու անգամ ուրախություն, երկու անգամ շատ նվերներ ու ընդհանրապես երկու անգամ ավելի մեծ սեր քո շուրջ բոլորը։ Մենք հիմա խոսում ենք, նաև ուզում ենք հասկանալ ծնողներին, երբ որ գալիս է, շատ հաճախ հոգեբաններն են խոսում, երբ որ լուրը ստանում ենք, հողը ոտքերի տակից ասես գնում է։ Հետո ես այսօր գալիս էի եթերի և եղանակին էի նայում, ասում եմ ինչ հետաքրքիր է, թե համատենք պրոբլեմի հետ։ Անձրևոտ օրը մեծ հաշվով անհարմարություններ է տալիս, վատ է թվում մեզ մեր առօրյա գործերի համար, բայց մենք միևնույնն է չենք հանձնվում, ինչ որ մի կետից հարմարվում ենք եղանակին, ապրում ենք մեր կյանքը ինչ որ ձևով, երբ որ ոնց որ դա հնարավոր է այդ պահին, և սպասում ենք, որ վաղը արև է գալու։ Հիմա հիվանդության հետ պայքարն էլ շոկից հետո ոնց որ անձրևոտ եղանակ լինի, որին դու ուղակի հարմարվում ես ու պայքարում ես, սպասում ես հույսով ու հավատով, որ այդ առավոտ ուր գալու է, անպայման գալու է։ Ես ձեզ առողջություն եմ մաղթում, ես ուզում եմ, որ այս պատմությունները կոնկրետ ձեզ համար մնան անցյալում, նույնիսկ անցյալում չլինեն, դրանք այնքան արագ անցնեն, որ հիշելու անհրաժեշտություն չլինի։ Այսինքն ոնց ենք մենք մոռանում մեր 16-րդ հարփուխը, որ ունեցել ենք, կամ չգիտեմ գորտնուկը, որ մատի վրա եղել է, հատկապես Լևոնի պարագայում ուսամ, որ ինքան դու սեր ես ստացել բոլորի կողմից, որ այս դժվար փորձությունը հաղթահարել ես այնպես, ոնց որ սովորական մի հիվանդություն։ Բարք ու պատիվ բոլոր մեր բժիշկներին ու նվիրված մարդկանց, շնորհակալություն բոլոր են մարդկանց, ովքեր որ հանգանակություններ են անում, երեխայի ժպիտը ամենակարևոր բանն է, մենք մեծահասակներս ունենք մի մեծ պարտավորություն, էական չէ ում երեխան է, էական չէ որտեղ է այդ երեխան, մենք չենք կարող հանդուրժել տեսնել երեխային վատառողջ, արտասվելիս, երեխան պիտի ժպտա, խաղա, առողջ լինի, երազանքներով լցված լինի, դա մեր մեծ նպատակն է ձեզ այդպիսին տեսնել։ Քո առողջանալը երջանկացրել եմ ես, պատկերացնում ես, պապային կբարևես, ապերներին ևս, և ես հուսով եմ, որ դուք երեք եղբայրներով ինչ-որ մի կարևոր լավ բան կանեք, ես վստահ եմ,
Իշիր, որ դու հաստատ ունես կարևոր առաքելություն եւ դու գնալու ես դեպի այդ առաքելությունը։ Պայծառ Լևոնին եւ նրա շատ ուժեղ մայրիկին շնորհակալություն եմ հայտնում։ Ես էլ եմ շատ շնորհակալություն հայտնում, եթե թույլ կտաք։ Խնդրեմ։ Շնորհակալություն առաջին հերթին Աստծուն, շնորհակալություն մեր բժիշկներին, City of Smile-ին եւ իհարկե այն մարդկանց, ովքեր միգուցե չեն մտածում այդ կարևորության մասին, որոնք արյուն են հանցնում, որոնք դոնոր են հանդիսանում, որտեղ մեզ հաճախ այդ պահին շտապ պետք է լինում եւ մենք այդ օգնությունը ստանում ենք եւ հատուկ շնորհակալություն նրանց։ Եվ որպես կանոն շատ հաճախ է լինում այնպես, ովքեր որ անցնում են այս ամենի միջով, ես իհարկե ասացի, որ ուզում ենք մոռանալ կոնկրետ դեպքը, բայց մի բան մեր մտքում ու ուղեղում փոխվում է՝ պատասխանատվություն ուրիշի համար։ Ես վստահ եմ, արդեն դուք էլ, ձեր ամուսինն էլ, հարազատներն էլ երևի ամեն անգամ կարձագանքեք այդպիսի կոչերին կամ պարզապես կգնաք, կփորձեք օգտակար լինել, թե արյուն հանձնելով, թե հանգանակությամբ։ Այո, անպայման, մենք մասնակցում ենք, ես ինքս դոնոր հանդիսանում եմ ու շարունակելու եմ։ Փրկենք երեխաների կյանքեր, ցանկացած դժվար ճանապարհ, դժվար այսպես իրավիճակ դեռ ավարտ չէ, ուղղակի պետք է մեկնել ձեռքը, ամուր ձեռքը բռնել այն ընկերոջ կամ այն մարդկանց, ովքեր որ քեզ օգտում են, ու շարժվել առաջ։ Ձեր դեպքը մեզ ոգևորում է, ձեր դեպքը մեզ հույս է տալիս, այ հենց հիմա այդ հույսը թող ռադիո եթերից տարածվի հասնի հիվանդասենյակ, մարդկանց, երեխաներին, նրանց ծնողներին, հրաշքներ լինում են որտեղ, որ դուք դրան սպասում եք եւ մինչեւ վերջ չեք հանձնվում։ Չհանձնվեք, մենք ձեզ հետ ենք, լավ կյանք ու երազանքները հաղթելու են, անպայման այդպես է լինելու։ 5000-ի նկարչ համարին շարունակում ենք ուղարկել ռադիո բառը, ստանում ենք ակտիվ հղումը եւ ուղարկում հանգանակություն, որքան որ կարող եք, ցանկացած չափ շատ կարևորում ենք եւ ցանկացած այսպես ֆինանսական աջակցության կաթիլ այդ մեծ ծովում կարևոր դերակատարում ունի։ Մենք շարունակում ենք մեր հատուկ նշանակությամբ եթերը, քիչ ավելի ուշ կվերադառնամ գրային ֆանտաստիկ հյուրին ճանապարհեմ։ Ռադիո 1 Սպառողական վարկեր, անշարժ գույքի, ավտոմեքենայի ոսկու